Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, Շիրակի հանրային հեռուստաընկերության եթերում դիմագիտ հաղորդաշարի հերթական թողարկումն է այսօր տաղավարում ինձ հյուրընկալվել է Գյումրու զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն Ամալիա Ադամյանը։ Բարև ձեզ, Տիգին Ադամյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Տիգին Ադամյան, առաջին հարցս, որ ուզում եմ ձեզ հղել, դա նրա վերաբերյալ է, թե մեր մարզում կամ առավել ևս Գյումրի քաղաքում եւ ձեր կենտրոնի շրջանակներում գոյություն ունեցող գործազուրկների թիվը անցնող տարիների հետ համեմատ այս տարի նվազել են թե աճել։ Նշեմ, որ նախորդ տարիների համեմատ այս տարի ավելի աճել է գործազուրկների թիվը, դրա հիմնական պատճառներից մեկը այն զբաղվածության քաղաքականությունն է, որ մենք իրականացնում ենք, այսինքն զբաղվածության ակտիվ ծրագրերի ներգրավումը, ներմուծումը, որի շնորհիվ շատ մարտիկ արդեն հենց դիմում են ծրագրերում ընդգրկվելու համար։ Այդ թվում էր ամենամեծ ծրագրերից մեկը, որ հիմա իրականացնում ենք սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսություններին աջակցության ծրագիրն է, որի արդյունքում համայնքներում մեր սպասարկման 33 համայնքներից բազմաթիվ հասկապնակցություն գյուղացիական տնտեսություններից մարտիկ են դիմում մեզ, հաշվառվում են եւ հիմնական թվերի աճման թիվը, այդ պատճառը, այդ մարդկանց այս ծրագրերում ընդգրկվելու ցանկությունը, ինչու ոչ նաև այն մնացած զբաղվածության պետական ծրագրերը, հատկապես երիտասարդների համար, հաշմանդամություն ունեցող անձանց համար, որոնց պատճառով զգալիորեն աճել է այս վերջի տարվա մեր թվականակը գործազուրկներին։ Տիգին Ադամյան, մինչ կանդրադառնանք հաշմանդամների խնդիրներին, ինչպես նաև երիտասարդների զբաղվածության հարցին, վերջերս Արտակ Մանգասարյանը հայտարարությամբ հանդես եկավ եւ ինչպես նաև փաթեթ ներկայացրեց լրատվամիջոցներին, որ գյուղական համայնքներում ծրագրեր են բազմաթիվ իրականացնելու, այդ թվում նաև տեղում ծրագրեր, որոնք գյուղացուն հիմք կտան տեղում հողը մշակելու, անաստապահությամբ զբաղվելու եւ ինչպես նաև որոշակի գումար աշխատավարձի տեսքով ստանալու համար։ Այս հատետի մեջ Շիրակի մարզի ձեր այդ կառուցումը ներգրաված համայնքները արդյոք կարող են օգտվել այս ծրագրից։ Միջառուսինքը բավականին հավակնոտ ծրագիր էր։ Իհարկե, այս ծրագիրը դեռևս նախորդ տարվանից, հատկապես սեզոնային զբաղվածության խթանման ծրագիրը, ես նշեցի, մենք 2015 թվականին արդեն մեծ ծավալով իրականացրեցինք եւ շուրջ 50.5 միլիոն դրամ ծախսեցինք միայն այս ծրագրով շրջանակներում 394 մարդ ընդգրկվեցին այս ծրագրում, որոնցից 294 գյուղացիական տնտեսությունների հենց անձանց հետ կնքվեց պայմանագրեր եւ որի արդյունքում ծախսվեց 50 միլիոն դրամ։ Այս տարի նույնպես ծրագիրը դեռևս կարող եմ նշել, որ նաև գումար ավելացել է։ Այս տարի պետք է 70 միլիոն 700 հազար դրամի ծրագրեր իրականացնենք մեր Գյումրին իր տարածաշրջանի համայնքներում, ովքեր կմասնակցեն, կթառնան շահառուներ, հիմա այդ ծրագրերի նախնական փուլն է իրականացվում, գյուղացիները գալիս են, նորից հաշվառվում են եւ այն շահառուները, որոնք ցուցակներում նախապես մեզ տրամադրված գյուղապետարաններից ցուցակներ են տրամադրվում, այդ ցուցակներում հատկապես ընդգրկված են սոցիալապես անապահով ընտանիքներ, մարդիկ, ովքեր հատկապես սոցիալական նպաստներից, ընտանեկան նպաստներից են օգտվում, ունեն երկու եւ ավելի անչափահաս երեխաներ։ Այս բարագայում նրանք չեն զրկվի իրենց նպաստամոկարտում։ Ոչ, հենց նպատակը նա է, որ մարդիկ աշխատեն եւ չզրկվեն նաեւ իրենց այդ ընտանեկան նպաստամակարգից, որովհետեւ ինքը հենց շահագրգռող բան ունի իր մեջ, որ մարդը իր հողը մշակի, ստանա եւ պետության կողմից հատկացված նպաստը եւ կարողանա իր հողը մշակել, ստանա արդյունք, արդյունքում նաեւ իր սոցիալական խնդիրները լուծի։ Դա շատ կարեւոր հանգամանք է, որովհետեւ Տիգին Ադամյան, երբ ընտանեկան բյուջեում ավելանում է եւս մեկ եկամտի աղբյուր, բնականաբար դա ազդում է նաեւ փարոսհամակարգում իրենց բալային քաղաքականության վրա։ Միավորներ են նվազեցվում։ Ասեմ, որ հիմնականում զբաղվածության այդ ժամանակ որ զբաղվածություն ապահովող ծրագրերը, այդ թվում սեզոնային զբաղվածությունը նաև այս տարի ներդրվեց, նաև վերսկսվեց նաև արծատրվող հասարակական աշխատանքներ ծրագիրը, այս երկու ծրագիրը, որ ժամանակավոր զբաղվածություն են ապահովում, այս ծրագրերի արդյունքում մարդկանց նպաստների համակարգի վրա ինքը ազդեցություն չունի, այնպես որ մարդիկ դրա համար էլ շատ ակտիվ դիմում են եւ օգտվում են, եւ ինչպես նախորդ տարի, այնպես էլ այս տարի
տարի հույսուն ենք, որ սեզոնային զբաղվածության ծրագիրը շատ հաջող իրականացվի, արդեն նախնական նախապատրաստական բազմաթիվ աշխատանքներ իրականացվել է մեր կողմից, նշանակված պատասխանատուներ կան մեր մասնագետներով, ովքեր համայնքներ են այցելում տեղերում և խորհրդատվություն են տրամադրում մարդկանց, ինչպես նաև հսկում են այդ բոլոր գործընթացը, հողերի վրա են այցելում, մեզ այդ ծրագրում բավական ակտիվ համագործակցում է և որպես խորհրդատու հանդես է գալիս գյուղացիական աջակցության այդ կամք կազմակերպությունը, կամքի այդ մասնագետները, որտեղ այդուհանդերձ մեր մասնագետները հենց հողագործությունից կարող է այդպես էլ չհասկանան, բայց այդ մասնագետները մեզ օգնում են, որպեսզի կարողանանք ճիշտ գնահատել իրավիճակը ու ընտրություն կատարել ճիշտ մարդկանց և իհարկե հենց այս գումարը դուրս է գալիս մարդկանց կատարած աշխատանքի թիմաց, օրավարձով են տրամադրվում և այդ գումարը մաքսիմալ մինչև 350 000 դրամ ենք տրամադրում ենք մեկ տնտեսությանը, որպեսզի կարողանան իրենց գյուղացիական աշխատանքները իրականացնել։ Ինչ գումարները տրամադրել է, ինչպիսի մասնագիտական որակավորումներ են տեղի ունենում և ինչպիսի հանձնաժողովներ են ձևավորվում, որ կարողանան ներկայացված հայտը ուսումնասիրել, քննարկել, տեղում ծանոթանալ և հենց ձեր մասնագետներն են տալիս այդ եզրակացությունը, որ այո, պետք է այս ընտանիքին կամ այս անհատին տրամադրել նմանատիպ գումար տնտեսությունը զարգացնելու, ինչու՞ չէ նաև անասնապահությունը զարգացնելու համար։ Ասեմ, որ մենք հիմա խոսում ենք միայն գյուղատնտեսական աշխատանքների մասին, իհարկե անասնապահական ծրագրին ես առանձին կանրադառնամ, իհարկե մեր մասնագետները կարող է չլինեն մասնագետներ, բայց արդեն 3 տարի իրենք այդ գործով զբաղվում են, կարելի ասել Պավել լավել տիրապետում են արդեն մասնագետները, բայց ասեցի, որ մեզ օգնում են կամ կազմակերպությունը կա, որ գյուղացիական աջակցության արձային կենտրոնն է կոչվում, այնտեղ հենց գյուղատնտեսներ են աշխատում և մեր մասնագետների հետ այցելում են հողատարածքների վրա, ասեմ, որ այս ծրագրերը հիմնականում դա գյուղատնտեսական նշանակության հողերի մշակման համար է, տնամերձների վրա մենք գումարներ չենք տրամադրում և այդ տարածքներում իհարկե իրենք տալիս են մասնագիտական գնահատական, նայվում է արդյոք այդ պրոցեսը, որը գրվել է, նախապես ծրագիր է կազմում տվյալ տնտեսության համար, մենք նրանց այդ հողի անձնագրերի հնարավորություն ունենք այդ հողի անձնագրերով տիրապետել, ինչ կան է հողի տարածքը, այդ տարածքում ինչ կուլտուրաներ է ցանվում, այդ կուլտուրաների համար կան հատուկ մշակված նորմատիվներ և յուրաքանչյուր հեկտարի համար հաշվարկվում է, այդ հաշվարկով էլ յուրաքանչյուր ամիս ծրագրի տևողությունը 6 ամիս է, դրանից ոչ ավել, այդ 6 ամիսների ընթացքում հերթականության պրոցեսը գնում է, այդ ամսվա աշխատավարձը հաշվարկվում է, ինչ գործեր է կատարվել հողի վրա և հաջորդ արդեն ամսվա սկզբին ներկայացվում է վճարման։ Շատ բարի, Տիգին Ադավյան, ձեր ծրագրերը հիմնականում իրականացվում են գործատուների միջոցով, ինչպես եք կառուցում ձեր համագործակցությունը, արդյոք բարդ չէ։ Իհարկե, շատ ճիշտ հարց տվեցիք, մեր համար կարևոր չափազանց կարևոր գործընկեր է գործատուն և մեր բոլոր զբաղվածության բոլոր ծրագրերի համար, ծրագրերում, որ մենք իրականացնում ենք, կողմ հանդես է գալիս գործատուն, ինչ է սա իրենից նշանակում, իհարկե մենք ծառայություններ ենք մատուցում և գործատուների և գործազուրկների համար, մեր գործատուներին մատուցված ծառայությունները կանում են հիմնականում նրանում, որ համապատասխան մասնագետի թափուր առաջացած հաստիքի, թափուր առաջացած տեղի համար, եթե գործատուն դիմում է մեր ծառայությանը և պահանջ է ներկայացնում, որ տվյալ մասնագետի կարիքը ինքը ունի, մենք անմիջապես մեր բազայից հանում ենք այդ գործատուի թափուր հայտին համեմատ մարդկանց ցուցակ, ովքեր համապատասխանում են այդ պահանջագրի տվյալներին, ասենք համապատասխան կրտություն ունեն կամ համապատասխան որակավորում ունեն, ու մենք ուղեգրերով ուղորտում ենք դեպի գործատուներ, գործատուի համար բավական հեշտ տարբերակ է լինում արդեն, մարդկանց հետ աշխատել, տեսնել տվյալ անձը, համապատասխանում է, չի համապատասխանում և այստեղ է գալիս որոշ ծրագրեր իրականացնելու նաև անհրաժեշտությունը, երբ որ գործատուի կարող է մասնագետը, եթե բավարարում է, ինքնամիջապես վերցնում է աշխատանքի և նման շատ դեպքեր ունենք և շատ ուրախ ենք հենց մեր այդ համագործակցության արդյունքում են, որ տարեկան մինչև 1000 մարդ տեղավորվում է հիմնական աշխատանքի։ Եվ իհարկե, եթե գործատուի
պահանջով կամ գործատուն գտնում է, որ տվյալ անձի մեջ կա որոշակի հմտություններ, բայց պակաս այդուհանդերձ որոշ խնդիրներ կան, մենք առաջարկում ենք արդեն այս դեպքում զբաղվածության պետական ծրագրեր, որի միջոցով մենք տասնյակից ավելի նման ծրագրեր ունենք, որը օգտագործելով շահագրգռում ենք և գործատուին, և գործազուրկին, որպեսզի կարողանանք այդ պակաս հմտությունները լրացնենք, տարբեր ծրագրեր իրականացնենք, մասնագիտական ուսուցման միջոցով կլինի, հմտությունների վերականգնման միջոցով կլինի։ Այս պարագայում գործատուին, ձեր գործակալ ղեկավարած գործակալությունը ինչպիսի ծրագրերով է խրախուսում, ասենք դրամական միջոցներ կամ ասենք հենց բուն մասնագետներ։ Դե ես ասացի, որ եթե մասնագետը կա, մենք անմիջապես ուղղորդում ենք մասնագետին, կարող է մի տեղի համար մենք մինչև 50 մասնագետ էլ ուղղորդենք, եւ գործատուն ինքն է ընտրում նրանցից որևէ մեկին, բայց եթե չի գտնվում տվյալ մասնագետը, ապա այն եղած մարդկանցից մենք առաջարկում ենք, եթե դուք կվերցնեք այս մարդուն աշխատանքի, մենք կփոխատուցենք, օրինակ փոխատուցման ծրագրեր ունենք, օրինակ աշխատավարձի մասնակի փոխատուցում, աշխատավարձի 50%-ը մենք ենք տալիս 6 ամիս շարունակ, դրանից հետո գործատուն ինքը գոնե առնվազն 1 տարի պետք է շարունակի պահել տվյալ անձին, այսինքն կնքվում է երակոն պայմանագիր 1 տարի եւ կես ժամկետով, որից 6 ամիսը փոխադուցվում է մեր կողմից, մնացած 1 տարին արդեն գործատուն ինքն է պահում, կամ աշխատավարձին կամ գործատուին միանվակ փոխադուցում է տրվում մարդու ունակությունների հմտությունների վերականգնման համար։ Սա փոքր մինի ծրագիր է ուսուցման տարբերակով, երբ որ տվյալ գործատուի մոտ ինքը 1 տարի պետք է մնա աշխատանքի մեջ, բայց այդ ընթացքում մինչև աշխատելը գործատուն իր վրա այդ հմտությունները կամ վերականգնում է իր համապատասխան մասնագետների միջոցով։ Երիտասարդների համար ունենք ծրագիր հատկապես հմտություններ մասնագիտություն ունեցող, բայց փորձ ունեցող։ Բայց դա մեկ խնդիրն է դա։ Այո, երիտասարդների համար ուրախալի է, որ երիտասարդները բավական ակտիվություն են հանդես բերում, եւ ասեմ, որ այս վերջի 1-2 տարիներին կրկնակի աճել է միայն երիտասարդների թվականակը, ովքեր դիմում են մեր ծառայությանը եւ փորձում են օգտվել նաեւ այս ծրագրի շրջանակներում իրենց աշխատանք գտնելու հնարավորությունից։ Այսինքն, մենք երիտասարդին տալիս ենք հնարավորություն, գործատուի հետ պայմանագիր է ստորագրվում, տվյալ մասնագիտությամբ ուղղորդվում է 3 ամիս ժամկետով գործատուի մոտ աշխատելու, գործատուն այդ ընթացքում ոչ մի գումարային ծախս չի անում, մենք վճարում ենք տվյալ երիտասարդի համար նվազագույն աշխատավարձի չափով աշխատավարձ, նրա եկամտային ու սոցիալական վճարները, փոխատուցվում են նաև գործատուի այն մասնագետին աշխատավարձի 20%-ի չափով յուրաքանչյուր ամիս, որը հանդես կգա։ Գործակալությունն է փոխանցում, թե աշխատողից է վերցվում։ Չէ, իհարկե գործակալությունը մենք ենք փոխանցում, մեր բոլոր ծրագրերը պետական բյուջեի միջոցներից է գնում, սա հենց պետության կարելի ասել հենարանն է երիտասարդներին, որպեսզի հնարավորություն տան, տեսեք, երիտասարդը հնարավորություն ունի 3 ամսվա ընթացքում եւ փորձ ձեռք բերելու եւ իրեն արտարացնելու եւ կարողանալու գրավել գործատուին, որպեսզի գործատուն հալևս մտածի, որ կարելի է այս մարդուն շարունակել պահել աշխատանքի մեջ եւ իր համար լավ կադր է վերցնում։ Իսկ եթե այսքան որոշակի գումար ծախսելուց հետո կադրը չի արդարացնում իրեն, նորից գնում է կադրերի ռեզերվ։ Գիտեք ինչպես է, իհարկե ոչ փորձում է դուրս է մնում ինքը։ Չէ, ծրագիրը ինքը իրենով 3 ամսյա ծրագիր է։ Ավարտվեց գործազուրկը, դառնում է շուկայում մրցունակ, այսինքն ինքը մրցունակություն ձեռք բերեց, հմտություններ ձեռք բերեց, եւ մենք իհարկե ոչ թե նրան դուրս ենք թողնում, նա շարունակում է մեր մոտ մնալ հաշվառման մեջ, եւ մենք էլ արդեն մեր հաջորդ գործատուին եթե առաջարկում ենք այս մասնագետին, իհարկե ինքը ունի առավելություն, որ ունի աշխատանքային փորձ, բայց շատ դեպքերում կարելի ասել մինչեւ 50% լինում է այնպես, որ մարդիկ ամեջապես այդ գործատուի մոտ շարունակում են մնալ աշխատանքի մեջ, եւ հենց այստեղ է, որ մենք մեր ընտրությունը ճիշտ կարողանանք կատարել, ես էլ մեր մասնագետների կամ գործատուի ուի հետ աշխատանքի արդյունքում ընտրենք ճիշտ մասնագետ, որպեսզի հնարավորությունը այդ
մեծ լինի, որ այդ երիտասարդը կմնա գործատուի մոտ ու կշարունակի աշխատել։ Երիտասարդները, նորավարտները, ովքեր չունեն իրոք աշխատանքային ոչ մի ստաժ, փորձում են տարբեր ոլորտներում գտնել իրենց տեղը, սակայն թիվ մեկ մեր հասարակության խոցելի խավը մնում են մեր հաշմանդամները, հա, հաշմանդամության կարգ ունեցողները, դա լինի առաջին կարգի, երկրորդ խմբի կամ երրորդ խմբի ներկայացուցիչները, որքեր շատ դեպքերում գործատուները խուսափում են նրանց վերցնել աշխատանքի։ Օրինակ, առաջին կարգի հաշմանդամ կամ երկրորդ կարգի հաշմանդամները, ովքեր ունեն հենաշարժողական խնդիրներ, տեղաշարժվելու խնդիրներ, շատ հիմնարկներ ունիս հարմարեցված չեն նմանատիպ, այսինքն հաշմանդամության սայլակի վրա նստած մարդուն ընդունել աշխատանքի, որովհետև չկան նույնիսկ թեկահարտակներ, որ նա կարողանա բարձրանալ աստիճանները, դա լինի առաջին հարկում, դա լինի թե չգիտեմ բարձրահարկ շենքերում եւ այլն։ Այ գործակալությունը նմանատիպ խնդիրների կարգավորման համար ինչպիսի ծրագրեր ունի։ Ասեմ, որ ճիշտ նկատեցիք, հաշմանդամությունը մնում է, հաշմանդամություն ունեցող մարդիկ մնում են խոցելի այդ խմբը, որի հետ մենք աշխատում ենք, եւ նրանք անմրցունակ այդ խմբին են դասվում, հատկապես առաջի եւ երկրորդ խմբի հաշմանդամները, որոնք իսկապես ունեն լուրջ խնդիրներ տեղաշարժման հետ, բայց պետությունը այս մասին էլ մտածել է, մենք արդեն իրականացնում ենք աշխատատեղի հարմարեցման ծրագիր, եթե գործատու հետ կարողանում ենք համաձայնության գալ, իհարկե նախապես նայում ենք նրա ներկայացրած թափուր աշխատատեղը, հետաքրքրվում ենք, գտնում ենք այն հաշմանդամին, օրինակ մեր մոտ 500 գրանցված հաշմանդամներ այսօրվա դրությամբ ունենք, այդ հաշմանդամներից ընտրվում է առաջի կամ երկրորդ կարգի հաշմանդամների համար կարող ենք իհարկե իրականացնել աշխատատեղի հարմարեցման ծրագիրը, եւ այդ հաշմանդամի կարիքից ելնելով գործատուի մոտ ուսումնասիրվում է, տվյալ աշխատատեղը գնահատվում է, ինչ կարիք կա տվյալ անձին տեղում աշխատատեղը հարմարեցնելու, եւ մենք բազմաթիվ նման ծրագրեր ենք իրականացրել եւ շարունակում ենք իրականացնել, աշխատատեղը հարմարեցնում ենք տվյալ հաշմանդամի համար։ Հաշմանդամի համար կարող է դա լինել թեկահարտակների կառուցում, դռների լայնացում, տարբեր միջավայրում փոփոխություններ, եթե նայած տվյալ հաշմանդամի կարիքը ինչու՞ն է։ Իհարկե, մենք հաշմանդամների համար այդ հարմարեցման ծրագրով մինչև 500,000 դրամ կարող ենք ծախսել տվյալ աշխատատեղը հարմարեցնելու համար, միաժամանակ երկրորդ փաղադրիչով մենք մինչև 200,000 դրամ տրամադրում են գործատուին, որպեսզի այս հաշմանդամի հետ կնքվի պայմանագիր եւ առնվազն գոնե 1 տարի հաշմանդամը աշխատի։ Ունենք ծրագրեր, որոնք գործազուրկները շարունակում են հաշմանդամները աշխատել առ այսօր, եւ հիմա ծրագրեր իրականացվում է, կա հատուկ փորձագիտական հանձնաժողով, որը հրավիրվում է, էրգոթերապիստներ են, որոնք գալիս են տեղում, ավելի մանրամասը մասնագիտական աչքերով են նայում, թե տվյալ հաշմանդամի համար ինչ կարիք կա տվյալ միջավայրում փոփոխություն անելու, եւ համապատասխան այդ եւ հաշմանդամի համար իհարկե կազմվում է վերականգնողական անհատական ծրագիր, այս մասով բժշկասոցիալական փորձագիտական հանձնաժողովների հետ ենք մենք բավական ակտիվ աշխատում, բժիշկները տալիս են իրենց եզրակացությունը տվյալ անձի, տվյալ աշխատատեղում հակացուցվածության վերաբերյալ կամ անձին ընդհանրապես այդ աշխատանքը, եթե հակացուցված չի, նոր մենք տվյալ անձի հետ աշխատանքներ ենք տանում։ Մեր մոտ ունենք հատուկ թեստային թեստեր են անցնում հաշմանդամները, որոշում են նրա կարողությունների աստիճանը, եւ նոր, այսինքն այս ամեն ինչը կատարվում է մասնագիտական բոլոր իր քայլերով, եւ նոր գործատուի հետ կնքվում է պայմանագիր տվյալ հաշմանդամին աշխատանքի տեղ, այդ աշխատատեղը հարմարեցվում է, դրանից հետո արդեն հաշմանդամը տեղավորվում է աշխատանքի։ Շնորհակալություն Տիկին Ադամյան, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք դիմագիտ հաղորդաշարի հերթական թողարկումը, տաղավարում աշխատեց Արման Բաղդասարյանը, եւ այսօր տաղավարումից հյուրընկալվել էր Գյումրու զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն Ամալիա Ադամյանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, տեսություն եւ ամենայն բարեկ ձեզ։